Արաքստեղը շատ Ենա, նայ, ստեղից պարզ երևում է։ Կարենի ուղեկցությամբ Վասկով անցնում ենք Հակառակորդի կողմից բարբերաբար գնդակոծվող Այգեպարի փողոցներով։ Այս հատվածն էլ արագ կանցնեք։ Հակառակորդի մարտական հենակետից անմիջական տեսանելիության և խոսման գոտում գտնվող այս գյուղը այս շաբաթ ամեն շատ նյութական վնաս է կրել, զգացել ռմբարման ցնցումները։ Հիմնական եղել է մինամյոտ, բեսպիլոտնիկ, դրանցից աշխատել, մեկ էլ ավելի մեծ հանուր, հա, ավելի մեծ տրամաչապ, ստենայի դրի փորփրած է, բայց ստե մի քիչ արագ անցեք, ավելի շատ վազելով, որպեսզի հենց առաջներն ենք էլ իրանց։ Էս այս պոն տանն է խփել։ Վազքով հատելով վտանգավոր հատվածը հայտնվում ենք ադրբեջանական մարտական հենակետից մեկի անմիջական հարավարությամբ գտնվող գյուղի վերջին տամբակում։ Քողարկված եք մանկյալի։ Մարդ իրան սեփական տանը քողարկում անում։ Մեզ դիմավորում է Գառնիկ պապը ու անմիջապես էլ հրավիրում քարերով ու խաղողի վազերով պատսպարված պատշգամբ, որտեղից բառացիորեն մի քանի 100 մետրային կողմ Հակառակորդի հենակետն է։ 4-5 ժամ վարկյանը մեկ երկուսով, երեքով մի անգամ սկալիս էր։ Գառնիկ պապն ասում է, թե խորհրդային տարիներին, թե հիմա ատելություն չունի հարևան պետության իր նման հողի մշակների ադրբեջանցի գյուղացու նկատմամբ։ Այս ամենը ըստ նրա հարևան պետության ռազմաքաղաքական վերնախավի հերթական քաղաքական խաղերն են, որոնց արդյունքում, ինչպես միշտ, երկուստեք տուժում են հասարակ մարդիկ։ Սա այն հասարակ գյուղացու արածը չի։ Սա ադրբեջանական ղեկավարությունն է, հենց զրտանում են իրան դեմ, իրան սխալի համար ուզում են հրաժարական պահանջեն, ասմա սկսեք, մի բան սկսեք, որպեսի ժողովրդներն ու զբաղվեն, այս էսա, սրանց քաղաքականություն սա է։ Չնայած ամենօրյա վտանգին, ռմբարվող ու գնդակոծվող օջախի նախապետը շեշտում է, երբեք չի լքի հայրական տունը, իր հողն ու ջուրը։ Այստեղ են ծնվելու ապրել իր ծնողներն ու պապերը, այստեղ են հասակ առնելու իր թոռներն ու ծորները։ Ես պարտավոր եմ ստեղ ապրեմ, որպեսզի մի քիչ դեռն էլ իմ թոռը կար ապրի, բայց իմ թոռը չեմ ուղարկելու սահմանը պահել, ես պետք պահեմ սահմանը։ Ես եմ պարտավոր իմ հետնորդային ապահովեմ ամեն ինչով, խաղությամբ էլ, հացով ջրով էլ, ամեն ինչով։ Այս կուխնին է մեր եղել, այն գազ մասկաշած ծաղտվել են ճարտել էտա։ Տիկին Լիդան ներկայացնում է իր տունը, ավելի ճիշտ այն, ինչ մնացել է դրանից։ Տեղը տեսա, հա, տեստեից է տվել առաջուց։ Այն առաջուց տեղ է սնարյադ ընկել։ Հիշում է, տարիներ առաջ էր, երբ այս տանը հյուրընկալել ու գիշերակացով վերապահովել ներկայիս վարչապետ Փաշինյանին ու նրա տիկնոջը։ Ասում է, վարչապետի նման ինքն էր երբեք չի տրտնջում, քար առ քար վերականգնելու է իր տունը։ Տան քնա, էսենց էլ գալու եմ նանեմ իմ տունը, չէ, չեմ քնա 100 տարի մնա։ Սա էլ Տավուշի մարզի ներքին կարմիր աղբյուր համայնքն է։ Մարզի մյուս սահմանամերձ համայնքների նման այստեղ նույնպես վերջին օրերին տեսել են Հակառակորդի սադրանքների դառը պտուղներն ու վերիշել, թվում էր, թե անցած գնացած պատերազմական օրերը։ Առավոտ է ծաղակին կրակոցների կան, հիմնականը գյուղում չէին խփել, ես էլ ուրախացա, ասես անգամ մենք բրգվեցինք, բայց ոնց որ ասի լսու, այդ խփիլը մեկ եղավ։ Տիկին Սվետան երբեք չի մոռան այն ցնցումը, որն ապրեց իր տան ռմբարման ժամանակ։ Ասում է, դարի դեր վերիշելու Ավետիք Իսահակյանի ռազմակոչ բանաստեղծության հայտնի տողերը։ Ասմա գիտեք, քնում են գետերն ու քամին, սակայն չի քնում երբեք ճշնամին։ Մեր ճշնամին մի զարդ ունա, անընդհատ պտի տենց անի ու անընդհատ ինք ավել շատ կորուստներ պտի կրի։ Նա չհավատա, որ կարաստյան միթիս հող տանի։ Շաբաթվա ընթացքում Հակառակորդի հիսադրիչ գործողությունների թիրախ դարձած համայնքներում եղավ նաև մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթույանը, որի ղեկավարած փաստահավաք խումբը հանդիպեց տեղի բնակիչների հետ, արձանագրեց համայնքներին հասցված վնասը։ Բոլոր վնասները փաստագրվում են, որպեսզի հստակ ցուցադրենք, որ այստեղ տեսեք ոչ մի ռազմական տեխնիկա չկա, ասենք մենք որևէ ինչ-որ ռազմական օբյեկտներ չենք տեղակայել և դրանով փորձել թաքնվել քաղաքացիական բնակչության ետևում։ Հակառակը այստեղ ամբողջ քաղաքացիական բնակչությունը քաղաքացիական օբյեկտներ են եւ այստեղին վնաս հասցնելը որևէ առնչություն չունի ինչ որ ռազմական բնույթի, ասենք, նպատակների կամ հարցեր լուծելու հետ, այստեղ միայն քաղաքացիական բնակչության մասին է խոսքը։ Ի դեպ, մեր բոլոր զրուցակիցները անկախ գրած զրկանքներից ու նյութական վնասից շեշտում ու ընդգծում են, լիովին վստահում ու սատարում է մեր բանակին, հրամանատարությանն էլ հորդորում են երբեք կանգ չառնել ձեռք բերվածով, չեր կմտել ու հնարավորության դեպքում առաջ շարժվել։ Գրագետ
тактикаган горцовություններ, բոլոր առումներով դերազանցեցին հակառակորդին, որը շատ ավելի լավ էր զինված բազմակի, ասենք, իր տեխնիկական զինվածությամբ, հագեցվածությամբ, բայց մերոնք կարողացան բոլոր բնակավարներում հաղթեն. Ինչքան հեռու ենք, քան լավ մեզ համար էլի, այսինքն նկատելի չենք, լի վազելով չենք մարդու տուն գանք, չգիտեմ, ինչ ասես, մարդը իրան տան նստած, ոչ կարմա տանից դուրս գա, ոչ էլ մենք ենք կարող տան տուն գանք կամ գնանք. Ժողովուրդը իրանց բոլորն էլ իրանց նույն կյանքով, նույն առօրյայով իրանց խուճապ չկա, սա նորմալ։ Պահպանիչ եւ հույս հավատացյալների Քրիստոս մեր Աստված։ Մտնում էր, երբ իր շուրջ հավաքելով սահմանած գող զինվորներին, Տեր Աբել քահանա Քարտաշյանը ընդերցեց պահպանիչ աղոթքը, ոգևորեց ու քաջալերեց հակառակորդի սադրանքները կասեցրած ու դիվերսիաները հետ մղած մեր օրի հերոսներին։ Զինվորների հետ շփվելուց պատկերացրեք մարդիկ, ովքեր որ իրենց զինվորական կրթությունը ստացել են, բայց դեռևս պատերազմական մկրտություն չեն ստացել, այդ մկրտությունը ստացան մարդիկ, ովքեր որ մկրտվել էին, օծություն ստացան այսօր, ավելի ամրացան, հա, վարոդի հոտ առնող զինվորի ոգին, որ հաջողության պսակվում, դա անգնահատելի է, փառք եմ տալիս Աստծուն այդ ամեն ինչի համար, փառք եմ տալիս այդ մեծ օգնության համար մեր տիրոջը, որ մեր տղաների ոգին բարձր է պահում։ Մինչ զրուցում էինք Տեր Հոր հետ, մեզանից 100 մետր այն կողմ գյուղի եզրին դեռ մխում էին հակառակորդի դրոններից խոսված քաղաքացիական մեքենաները, սահմանապահ չինարի գյուղացիներն ու մեր բանակայիններն էլ պատրաստվում էին սահմանային հերթական անկում գիշերվան։ Ներսես Սիվանյան, Սիպան Գյուրումյան, Զինուշ։